Բարի լույս Ազատություն TV-ի եթերում լուրերի թողարկումն է սկսում իր աշխատանքը։ Ազգային ժողովի իշխող Իմքայլի խմբակցությունը որոշել է սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու գործընթաց սկսել։ Պատճառն ըստ իշխող ուժի Ռոբերտ Քոչյանի դիմումի քննության ընթացքում Թովմասյանի թույլ տված մի շարք բաց թողումներն են։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքով, եթե սահմանադրական դատարանի դատավորը կատարել է էական կարգապահական խախտում, խմբակցությունը նախ ներկայացնում է նրա լիազորությունները դադարեցնելու հարցով սահմանադրական դատարան դիմելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծ, որը քննարկվում է խորհրդարանի առաջիկա հերթական նիստում։ Քննարկման դեպ կարող է մասնակցել եւ ելույթ ունենալ նաեւ այն դատավորը, որի լիազորությունների դադարեցման հարցը բարձրացվել։ Ապա տեղի է ունենում գաղտնի քվեարկություն, եթե որոշումն ընդունվում է падգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով, ազգային ժողովը դիմում է սահմանադրական դատարան։ Այս խորհրդարանի դեպքում առնվազն 80 օրենսդիրների ձայներ են անհրաժեշտ, իսկ իշխող ուժը, հիշեցնեմ, 88 падգամավոր ունի։ Բայց վերջնական որոշումը պետք է կայացնի սահմանադրական դատարանը, եթե հարցը հասնի սահմանադրական դատարան, Հրայր Թովմասյանի լիազորությունները կդադարեցվեն, եթե կողմ լինեն 6 դատավորներ։ Կանոնակարգ օրենքը մի քանի իրավիճակներ է նկարագրել, որի դեպքում կարող են դադարեցվել դատավորի լիազորությունները, օրինակ անհամատեղելիության պահանջները խախտելու, քաղաքական գործունեությամբ զբաղվելու, էական կարգապահական խախտում կատարելու դեպքերում։ Ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը 3 խմբակցության իստից հետո շեշտեց. Համաձայն ընթացակարգի ազգային ժողովի խմբակցությունը իրավունք ունի որոշման նախագիծ մշակել եւ այն ներկայացնել խորհրդարանին։ Վերջինս էլ գաղտնի փակ քվեարկությամբ քննելով հարցը կդիմի բարձր դատարան, որն էլ լիազորված կլինի որոշում կայացնել սահմանադրական դատարանի դատավորի լիազորությունների դադարեցման վերաբերյալ։ Վարդանյանը ներկայացրեց ըստ իրենց Հրայր Թովմասյանի բացթողումները, որոնք էլ հիմք են դարձել գնալու նման քայլի։ Վարդանյանը շեշտեց, խորհրդանում նախկինում նման ընթացակարգով հարց չի քննարկվել։ Սովորաբար օրինակ չեն քննարկվել Վահե Գրիգորյանի միջնորդությունները, դիմումները գործին վերջի որոշման դաշտում։ Գրիգորյանի դիմումի վերաբերյալ նկատի ունեք։ Այդ դիմումի հետ կապված, հա, Մասնակցության անհրաժեշտության վերաբերյալ դիմումը չի քննարկվել, այսինքն որ ոչ թե քննարկվել է, մերժվել է կամ բան չէ, ընդհանրապես անդրադարձ չի կատարվել սրան, սա հիմքերից մեկն է։ Մյուս հիմքը նաև կողմի հետ, կողմի ներկայացուցիչի հետ որոշակի սերտ կապի առկայությունն է, որը ըստ էության կարող է կասկածի տակ դնի գործընթացի օբյեկտիվությունը։ Խոսքը մասնավորապես իհարկե Արամորբելյանի մասին։ Հիշեցնեմ, սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանը Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Արամ Օրբելյանի կնքահայրն է, բայց ինչպես շեշտեց Վլադիմիր Վարդանյանը, այլ հիմքեր եւս կան։ Նաեւ իրենց փոխհարաբերությունների բնույթն է եւ Արամ Օրբելյանի մի շարք հայտարարությունները, որ գործեր իրենք ուղարկելու են սահմանադրական դատարանային պարագայում, երբ որ գործերը քննվում են ընդհանուր իրավաշտության դատարաններում, եւ սա միակ հիմք չէ, սա հիմքերից մեկն է, այլ հիմքը մնացած հիմքերի մասին ես թվով ավելի մանրամասն կծանոթանանք, երբ որ մենք պատրաստենք Ազատության հարցինի պատասխան իշխող ուժի падգամավորը շեշտեց, այս ամենը նախկին իշխանության ներկայացուցիչ սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանից ազատվելու նպատակ չի հետապնդում։ Հիշեցնեմ, նախկինում փաստաբան այս իշխանության օրոք սահմանադրական դատարանի դատավոր ընտրված Վահե Գրիգորյանը շարունակում է պնդել, որ բարձր դատարանի 7 անդամներից եւ ոչ ոք որոշումներ կայացնելու լիազորություն չունի, եւ որ սահմանադրական բարեփոխումներից հետո նրանք, այդ թվում եւ Հրայր Թովմասյանը, չպետք է պաշտոնավարեն։ Բացարձակապես նման խնդիր դրված չէ։ Խնդիրը հետևյալի մեջ է, որովհետև մեկից ազատվելու խնդիր դրված չէ եւ դրված չի լինելու։ Խնդիրը հետևյալի մեջ է. սահմանադրական դատարանը, որպես բարձրագույն դատական այցան սահմանադրական հարցերով, ունի որևիցե մարմին, որը կարող է դիտարկի որպես իր վերադասը։ Բայց սա դեռևս չի նշանակում, որ սահմանադրական դատարանը պետք է շեղվի այն լիազորություններից, որով վերջինս օժտել է սահմանադրությունը։ Մենք նման դեպքերին ենք ականատես դառնում մի քանի, մասնավորապես օրինակ, եթե ուսումնասիրենք եվրոպական դատարան դիմելը, Վենետիկի հանձնաժողովի դիմելը, ապա պարզ չի, ինչ ընթացակարգով է օրինակ իրականացել այդ դիմումները, այն պարագայում, որ գործի քննությունները կասեցված են։ Վարդանյանը պարզաբանեց, որ խոսքը մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով դիմումների մասին է։ Քոչարյանին մեղսագրվող սահմանադրական կարգը տապալելու հոդվացի սահմանադրականության հարցի քննությունը բարձր դատարանը կասեցրեց եւ դիմեց միջազգային կառույցներին՝ Մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ Վենետիկի հանձնաժողով խորհրդատվություն ստանալ։
հասկանալու համար։ Դիմելու իրավունք միշտ ունեմ, բայց ինչ ակտով, Համարական դատարանը ընդունում է որոշում եւ եզրակացություն։ Մենք դեռ մինչ այսօր չենք ստացել ազգային ժողովում հայերեն տարբերակ այդ դիմումների, բայց այդ ու անդերս անգլերեն տարբերակի մեջ չկա որևիցե նշուն առայն, թե դա ինչ փաստաթուղթ է։ Օրինակ, որոշման հավելված է, որոշման հիման վրա ընդունված փաստաթուղթ է։ Ինչպես կարող է այդ որոշումը կայացվել, դատավորների ձայները ինչ հարաբերակցությամբ է կայացվել, այս հարցերը մնում են բաց։ Իմ քայլի պատգամավորը շեշտեց, վենդետա իրենք չեն իրականացնելու։ Կառուցում ենք իրավական պետություն բոլորս միասին, կարծես թե կառուցում ենք։ Մենք ուզում ենք ունենանք ապակաղաղական ասված համանդրական դատարան, ուզում ենք։ Մենք սկսել ենք ՎՈՒԿ-ների որս, իհարկե ոչ։ Մենք փորձում ենք վենդետայով առաջնարդորենք, իհարկե ոչ։ Եվ եթե այդպես չի, ապա համանդրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակում եւ հայտնաբերել են խնդրի, նույնական ասել են խնդիր, խնդրի լուծման եղանակը համանուրությամբ նախատեսված ազգային ժողովին փորձում ենք առաջարկել։ Իշխող իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը պարզաբանեց, թե ինչու խորհրդանական մեծամասնությունն ավելի վաղ չէր նախաձեռնել նման գործընթաց։ Հասկանալի է, որ դատական իշխանության անկախությունը պահպանելու համար եւ այդ մարմինը առողջացնելու համար առաջին հերթին պետք է, որ նախաձեռնությունները եւ այդ որոշումները բխեն հենց դատական մարմնի կողմից, դատական իշխանության կողմից։ Եվ բնականաբար սահմանադրական դատարանը այս ընթացքում ուներ բոլոր հնարավորությունները ձեռնարկելու այն քայլերը, որը այս պահին ազգային ժողովը, այսինքն օրենսդիր մարմինը, իր լիազորությունների շրջանակներում նախաձեռնում է։ Եվ հետևաբար ես կարծում նաև պատասխանեցի ձեր այն հարցին, խնդրեմ պարոն Վարդանյանը կարող է հավելել, որ բացարձակապես ազգային ժողովի պատգամավորների խմբակցությունը եւ ընդհանրապես օրենսդիր մարմինը չի որևէ կերպ չի շրջանցելու իր լիազորությունները եւ չի գերազանցելու դրանք։ Գնանելու ենք ամենը միայն մեզ օրենքով վերապահված շրջանակներում։ Կմնա Ռոբերտ Քոչեյանը կալանքի տակ, թե ազատ կարձակվի, հայտնի կդառնա այսօր ժամը 11-ից հետո, դատարանն անցած 5-7 օրվանից խորհրդակցական սենյակում։ Քոչեյանի պաշտպանները միջնորդել են անհապաղ ազատ արձակել սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող նախկին նախագահին ու նրա նկատմամբ չկիրառել խափանման որևէ այլ միջոց։ Միջնորդության հիմքում դրել են սահմանադրական դատարանի սեպտեմբերի 4-ի որոշումը։ Այնինչ գլխավոր դատախազությունը հայտարարել է սահմանադրական դատարանի այդ որոշման ուժով Ռոբերտ Քոչեյանին ազատ արձակելու հիմքեր չկան։ Հետևեք մեր թողարկումներին, Ազատություն TV-ին ուղիղ հեռարձակումներ կանցկացնի կունենա թե դատարանի նիստի դահլիճից, թե դրանից դուրս։ Ադրբեջանն է արձագանքում Ռուսաստանի փոխվարչապետի Երևանում արած հայտարարությանը, թե հնարավոր են համարում, որ Ադրբեջանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում դիտորդի կարգավիճակ ունենա։ Պաշտոնական Երևանը մեկ անգամ չէ, որ ներողություն դեմ է արտահայտվել կազմակերպությանը ցանկացած կարգավիճակով Ադրբեջանի անդամակցությանը։ Ադրբեջանն այս պահին չի քննարկում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում իր մասնակցությունը որևէ ձևաչափով, այդ թվում որպես դիտորդ։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության հարցերով բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևը։ Դա Հայաստանի համար դարձել է այնպիսի ֆոբիա, որ Երևանը հարցը քննարկման է դրել, ընդվորում Ադրբեջանի կողմից պաշտոնական դիմումի բացակայության դեպքում, ավելել է ադրբեջանցի պաշտոնյան։ Հաջիևն ընդգծել է, որ չնայած Բաքուն այդ հեռանկարում իր մասնակցությունը կազմակերպությունում չի դիտարկում, այդուհանդերձ մեջբերում Ադրբեջանը հետևում է ՀԱՊԿ-ի գործունեությանը եւ կազմակերպությունում քննարկվող հարցերին։ Ադրբեջանցի բարձրաստիճան պաշտոնյայի այս հայտարարությունը, հիշեցնեմ, հաջորդում է Ռուսաստանի փոխվարչապետի Երևանում հնչեցրած հայտարարությանը, ըստ որի Մոսկվայի գլխավորած ռազմական դաշինքում Բաքվին դիտորդի կարգավիճակ տրամադրելու հնարավորությունը չի բացառվում։ Դա միայն Ադրբեջանին չի վերաբերում, ՀԱՊԿ-ը միշտ էլ կողջունի բոլոր հետխորթային երկրների հետ համագործակցությունը։ Չէ՞ որ մենք ինչ-որ մի ժամանակ մի ընտանիքի մաս էինք, շատ ընդհանուր բան ունենք։ Մասնավորապես ասել է Ռուսաստանի փոխվարչապետը։ Նախորդ տարիներին տպավորիչ տեմպերով զարգացող ռուս-ադրբեջանական քաղաքական եւ ռազմատեխնիկական համագործակցության ֆոնին ռուսաստանյան եւ ադրբեջանական լրատվամիջոցները փորձագիտական համայնքը նաեւ երկու երկրների խորհրդարանների падգամավոր
ընկերները անցյալ տարվանից սկսած ակտիվորեն քննարկում են ՀԱՊԿ-ին Ադրբեջանի հնարավոր անդամակցության կամ դիտորդի կարգավիճակ տրամադրելու հարցը։ Պաշտոնական Երևանը հայտարարել է, թե եթե դիտարկվի ՀԱՊԿ-ին Ադրբեջանի անդամակցության հարցը, Հայաստանը կօգտագործի վետոյի իրավունքը։ Կառույցում նշենք, բոլոր որոշումներն ընդունում են կոնսենսուսի սկզբունքով, այսինքն պետք է համաձայն լինի նաև Հայաստանը։ 1992 թվականին ձևավորված ռազմական դաշինքի 6 անդամներից 3-ի Ռուսաստանի, Բելարուսի և Ղազախստանի հետ Բաքուն ունի ռազմավարական հարաբերություններ։ Մասնավորապես Մոսկվան և Մինսկը հանդիսանում են Ադրբեջանին սպառազինություն վաճառող առաջատար երկրներ։ Օրինակ, Ռուսաստանը Բաքվին սպառազինություն մատակարարող թիվ 1 երկիրն է՝ տարբեր գնահատականներով անցյալ տարիներին Ադրբեջանի ձեռք բերած սպառազինության առույցի բաժինը գնվել է Ռուսաստանից։ Անցյալ տարի աշնանը ռուսական Կոմերսանտը վկայակոչելով իր դիվանագիտական աղբյուրներին գրել էր, թե Հայաստանի նախագահ Իլհամ Ալիևը ցանկանում էր մասնակցել ՀԱՊԿ-ի գագաթնաժողովին հյուրի կարգավիճակով, սակայն հայկական կողմը թույլ չի տվել։ Ալիևի մասնակցությունը ըստ Կոմերսանտերթի նախաձեռնել էր Ղազախստանի այն ժամանակվա նախագահ Նուրսուլթան Նազարբայևը Բելարուս պաշտոնակցի աջակցությամբ։ Իսրայելում այսօր խորհրդարանական ընտրություններ են։ Ով կհաղթի Բենին թե Բիբին, ինչպես նախորդ անգամ, այսօր էլ հիմնական պայքարն ըստ հարցումների։ Կծավալվի գործող վարչապետ Բենյամին Նեթանյահոյի գլխավորած Լիքուդ և ձախ կենտրոնամետ զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ լեյտենանտ Բենի Գանցի գլխավորած Կախոլ Լավան կուսակցությունների միջև։ Իսրայելում այսօր խորհրդարան են ընտրում, ընդ որում սա արդեն երկրորդ քվեարկությունն է վերջին կես տարվա մեջ։ Ապրիլին կայացած ընտրություններից հետո երկրի բազմամյա վարչապետը, Լիքուդի առաջնորդ Բենյամին Նեթանյահուն, այդպես էլ չկարողացավ կոալիցիա կազմել խորհրդարան անցած մյուս ուժերի հետ։ Արդյունքում 21-րդ գումարման խորհրդարանը լուծարվեց, դառնալով ամենակարճաժամկետը երկրի պատմության մեջ։ Հիմա գլխավոր հարցն է՝ Բիբին 5-րդ անգամ կստանձնի վարչապետի պաշտոնը, թե վերջակետ կդնի իր բազմամյա քաղաքական կարիերային, փաստում են լրատվամիջոցները։ Խնդիրն ամենևին էլ հեշտ չէ։ Քաղաքական դաշտում 69-ամյա առաջնորդին սպասվում է թեժ մրցակցություն, իրավական դաշտում 3 քրեական գործ կեղծիքի ու կոռուպցիայի մեղադրանքներով։ Նեթանյահուն պնդում է, թե անմեղ է և որպես կանոն նախընտրում է այս թեմային կատակով արձագանքել, ինչպես օրինակ ամիսներ առաջ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հետ հանդիպման ժամանակ։ Պարոն նախագահ, ուզում եմ ասել, որ ձեզ Գոլանից մի հրաշ գինի եմ վերել։ Գիտեմ, որ դուք գինու սիրահար չեք, բայց կարող եմ դա փոխանցել ձեր աշխատակազմին։ Հուսով եմ, նրանք հետաքննություն չեն բացի այդ հարցով։ Եվ նա դեռ այդքանից հետո կատակներ է անում, հակադարձում է Նեթանյահու հիմնական մրցակիցը, նախկին զինվորական զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին ղեկավար Բենի Գանցը։ Գեներալ լեյտենանտը վստահ է, այս անգամ հաղթանակն իրենն է լինելու։ Իդեպ, վերջին ապրիլյան ընտրություններում նրա նորաստեղծ կուսակցությունը, Կախոլ Լավան, ստացել էր 35 մանդատ, ճիշտ այնքան, որքան Նեթանյահուի ավելի քան 40 տարվա պատմություն ունեցող Լիքուդը։ Ինձ համար ծիծաղելի է նույնիսկ մտածել, որ Իսրայելի վարչապետը կարող է անցնել քրեական գործով ու մնալ իր պաշտոնում։ Այդպիսի բան չի կարող լինել։ Սոցիոլոգիական հարցումները փաստում են, ինչպես եւ անցած ընտրություններում, հիմա էլ Բիբիի եւ Բենիի կուսակցությունները գրեթե հավասար վարկանիշ ունեն։ Մյուս կողմից, նրանցից որևէ մեկին ամենայն հավանականությամբ չի հաջողվի ստանալ ձայների մեծամասնությունը միանձնյա կառավարություն ձևավորելու համար։ Երրորդ հորիզոնական ումս հարցումների պաշտպանության նախկին նախարար ազգայնական Ավիգդոր Լիբերմանի կուսակցությունն է, որը նախորդ անգամ համառորեն մերժեց կոալիցիա կազմելու Նեթանյահուի առաջարկը։ Թե ինչ կասի նա այս անգամ, հայտնի չէ։ Եթե Նեթանյահուին այս անգամ էլ չհաջողվի համաձայնության գալ, երկրի նախագահը կարող է կառավարություն ձևավորելու իրավունքը փոխանցել նրա մրցակցին Բենի Գանցին։ Հնարավոր մյուս սցենարով էլ Նեթանյահուի Լիքուդ կուսակցությունը կարող է նրան պաշտոն անկանել և առանց Բիբի կոալիցիա կազմել գլխավոր մրցակցի Բենի հետ։ Վերջում եղանակի մասին, այսօր Հայաստանի առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, բայց վաղվանից մինչև շաբաթավերջ, ըստ օդերևութաբանների, սպասվում է առանձտեղումների եղանակ։ Ջերմաստիճանն էլ կբարձրանա։ Thank you.
Մեր հաջորդ եթերաժամը կեսօրին է 12:00-ին կհանդիպենք։